Բարևի գլխավոր հովանավոր Օնիկ Մեհրաբյան, Cars 911. Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Մարդիկ կան, որոնց կյանքը նվիրաբերման նման է անցնում, կողքից նայողը հասկանում է կամ մտածում կամ մտորում, որ այս մարդը մի քիչ տարօրինակ է իր նվիրաբերման արդյունքում, որովհետև նրա մեջ դիմացինին անվերջ գոհացնելու ցանկություն կա, ընկերոջը, հարազատին, մորը, բոլոր նրանց, ովքեր շրջապատում են իրեն, այդպիսի մի ցանկությամբ նա առաջնորդվում է և դա անում է բաշխելով այն, ինչ նա ստեղծում է։ Ես պատմում եմ կամ փորձում եմ նախաբանում պատմել գեղանկարիչ Էվոյի մասին, որին ես շատ եմ սիրում։ Շատ դժվար է հաղորդման հենց սկզբից արտահայտել այն զգացումը, որ դու ունես, որտեղ դա մի քիչ պետք է ապացուցել հաղորդման ընթացքում, բայց ես փորձում եմ դա անել ամենասկզբից, որովհետև իսկապես կան մարդիկ, որոնք ինձ համար մի տարբեր նշանակություն ունեն։ Դու կարող ես նրան չհանդիպել երկար օրեր, ամիսներ, գուցե նաև տարիներ, բայց յուրաքանչյուր հանդիպում կրկին անգամ քեզ հիշեցնում է այն մարդու մասին, որը գիտե իսկապես բաշխել այն ամենը, ինչ նա ստեղծում է։ Իսկ Էվոն ստեղծում է անվերջ, նրա ձեռքից կտավները նրա ձեռքերում դառնում են նկարներ, գեղանկարչական աշխատանքներ, և այդ ստեղծագործությունները ուղղակի բաշխվում են մարդկանց իր սրտի չափով, այսինքն նա սեր ունի իր սրտի չափով։ Ես պետք է ողջունեմ Էվոյին մեր բոլորի անունից և վստահ եմ, որ նա իր այս շատ նույնիսկ զուսպ խոսելու զուսպ տեսակի մեջ անգամ կբացվի այս երեկո և շատ հետաքրքիր պատմություններ մեզ կներկայացնի իր կյանքից, որտեղ դրանք անցնում են այն փողոցներում, որոնցով դուք եք անցնում։ Այդ նկարները ստեղծվում են այն պուրակներում, որտեղ դուք հանգստյան ժամեր եք անցկացնում։ Ահա գեղանկարիչ Էվոն, որին դուք հանդիպեցիք այս երեկո։ Ողջույն Էվո։ Բարև Նունե ջան, շատ հուզիչ ներկայացրեցիր ինձ, հուզվեցի։ Ես ուղղակի կողմնակից եմ, որ ճշմարտության հետ համընկնում է։ Երևի թե տենց է։ Ամեն դեպքում ես ողջունում եմ մեր հայ ժողովրդին, և իսկապես նկարիչի երևի արժեքը նրա մեջ է, որ ինք իսկապես իր կյանքի ժամերը նվիրի մարդկությանը, ու մի քիչ որ զրուցում ենք մի քիչ առաջ, ես ասեցի, որ ինչ եմ ուզում, որ նկարիչները հաշվի առնեմ, երկու կարևոր խնդիր, որ նկարը լինի ուրախ և բարի, քանի որ դու նվիրում ես տեզերքի ժամանակի մեջ մարդկությանը, այդ նվերը պետք է լինի ուրախ և բարի, և այդ տրամաբանությամբ այսօր ես աշխատում եմ։ Իսկապես կարելի համաձայնել այն փաստի հետ, որ անվերջ նվիրելու մասին չեմ ասում, նկար նվիրելու մասին չէ խոսքը, այլ նվիրաբերման մասին է խոսքը, որովհետև դու ամենաշռայլ գեղանկարիչն ես իմ ճանաչած բոլոր գեղանկարիչների մեջ, այդ առումով, նվիրելու առումով, բայց նվիրաբերման առումով մարդը երբեմն իրեն հանցավոր է զգում, երբ դա չի գնահատվում, Էվո, ինչ ես անում, երբ քո բարությունը շահարկվում է, երբ դա չի գնահատում, դու ինչպես ես հետո խորհում այդ մասին։ Նունե ջան, ես չեմ վիրավորվում այդ մարդու վերաբերմունքից, քանի որ իր դաստիարակությունը բավարար չի հասկանալու իմ կարգի մարդկանց թողած աշխատանքի արժեքը։ Իսկ ինչ վերաբերում է, ես սիրով եմ նվիրում մի խորը գիտակցությամբ, որ տիեզերքի ժամանակի մեջ նկարը միշտ փոխանցվում է մեկից մեկ, մեկից մեկ, մի օր հայտնվում է թանգարաններում, մի օր լավ կոլեկցիոների հավաքածուի մեջ, վերջին հաշվով մի մարդու չի մնում այդ նկարը, նկարը մարդկության համար է գնում, եթե իսկապես ինք արժեքավոր աշխատանքը արվեստի իմաստով։ Դրա համար, եթե ես սիրում եմ նվիրել ինչու, որովհետև
Այդ պահին ես իմ երևի իմ ամենա լավ բանը, որ կարող եմ անել, իմ կյանքի ժամերը նվիրելն է։ Իսկ դրանք արդեն վերածվում են ինչ-որ աշխատանքի, որը նվիրում է մարդուն, դա էլ է հետաքրքիր ձև նվիրաբերման։ Ես կարծում եմ, որ նկարիչի վերջնաշով նկարիչը ինքը իր կյանքով պետք է նվեր լինի մարդկության համար։ Ես այդպես եմ կարծում։ Դե այսօր ենթադրենք այս ծայրահեղ կյանքի մեջ փողը մեծ իմաստ ունի եւ այլ ճիշտ է, նշանակություն ունի փողը այս կյանքի մեջ, բայց իմ համար ինքը նկարչության մոտ արժեք չունեցող մի բան է։ Դրա համար ես հասկանում եմ քեզ շատ լավ, որտեւ երբ մի բան ես ստեղծում, այդ պահին դու մոռանում ես, դու հարուստ ես, աղքատ ես, հիվանդ ես, առողջ ես, այդ ստեղծագործելու պահին նման վերերկրային հաճույք դատրված է հենց ստեղծագործողին, եւ նրանք երանելի մարդիկ են այս մոլորակի վրա։ Նունե ջան, փողից այն կողմ մի ուրիշ լավ բան կա, հոգեոր մի բավականություն ստանալու մի պահ կա, որ լավ աշխատանք անելուց հետո դու այդ սիրունությունը, որ դու կարողանում ես մեծ դժվարությամբ հաղորդել քո դատարկ կտավի վրա, մինչև այդ դատարկ կտավ, դու անկախ քեզանից հոգիդ սիրունանում ա, ինչ-որ մի լավ բան ա կայանում, որ մի լավ բան կարողանում ես անես, այդ ա խնդիրը, որ ես առաջնորդվում եմ այդ լավ բանը տենալու ցույց տալու մեջ։ Հա, որովհետև մարդիկ կան նայում են, չեն հասկանում, որ իրանք իսկապես լավ վիճակի մեջ են ապրում, սիրուն տեսարաններ, դրախտային մի երևույթ է համարյա ամբողջությունը, իսկ իրանք չեն զգում այդ։ Իմ նկարը նայելուց հետո նոր հասկանում են, որ սիրուն բան կա, որ իրանք չեն տեսնում, հետո սկսում են տեսնել, գնահատել։ Հա, առաջին գնահատողը քո նկարների հենց փողոցով անցնող, հիմնականում փողոցով անցնող պարզ մարդիկ են, որոնք գալիս են մոտենում եւ նա ինչ-որպեսի հարաբերություն կամ ինչ տրամադրություն է ստեղծում դրանից, եւ մարդիկ ընդհանրապես ինչպես են նայում այս ստեղծագործությանը։ Նունե ջան, ազդեմ եմ ասում, այ օրինակ մարդիկ հիմա երևի հերոստատեսությամբ նայում են, գիտեն, ես որտեղ որ Մոլբերտի վրա այդուտին կբացում աշխատում եմ, մի ինչ-որ սիրուն մթնոլորտ է առաջանում օտարների մեջ, օտարները կարծես թե ավելի արագ են զգում իմ օրները, կամ ավելի շփվող են, գուցե ավելի հեշտ են մոտենում այդ տեղը։ Չէ, Նունե ջան, իրանք շատ, ասեմ, իրանք ճշմարտության տեր երևույթներ են, եթե նկարը դուր չգա, իրանք չեն գա հենց նենց, ասեն դու ֆենոմենալ արտիստ ես, շատ սիրեցին քո արածը, ու ես արդեն իմ մոտ այդ միշտ նստած այն բանը, որ սկզբից դե գնում էի տենց թանգանոց տեղեր, ենթադրենք միջեր բան, հա, նայում են այդ ինչ-որ սև, դե ես իրանց աչքի սև եմ երևում, Մեքսիկ եմ երևում, թե իսպանացի, թե համենայն դեպս սպիտակ չեմ, իրանք բարեհամբույր չեն ընդունում տենց սկզբից, մանավանդ որ էջուտիկ են բացում, բայց հետո գալիս են, ասում են, դու արտիստ ես, մենք սիրեցին քեզ։ Ես ամեն տեղ ընդունելությունը իմ, ես չեմ հիշում մի տեղ, որ ինձ չսիրեն, ընդհանուր մասան, այդ, և երբևիցե մտածում եմ, դե կա մի օր, որ ինձ սկսենք չի ստացվե, կամ չես սիրե, կամ բանի տեղ չեն դրե այդ իմ արածին, չէ, ես չեմ հիշում տենց նկարչական օր։ Իսկ հակառակը կա, որ ինքդ չսիրես կամ ինքդ բանի տեղ չդնես, այդպիսի տեղ կա։ Ես այդ դեպքում էվո չեմ գրում ու փորձում եմ շարունակեմ այդ նկարը, որտեւ եթե մի բան ինձ դուր չեկավ, ես չեմ ուզում իմ անունը գրեմ, ուրեմն վերջացրած չի, ինչ որ մի բան կա, որ ես համամիտ չեմ դրա հետ, իհարկե մեկ-մեկ էլ ես եմ սխալվում, որտեւ շատ լավ արած աշխատանքը այդ պահին չեմ զգում, հետո անցնում եմ 3-4 օր կամ մի ամիս, պատահական տենում եմ ու զգում եմ, որ չէ, լուրջ լավ աշխատանք է։ Իսկ մարդկային հարաբերությունների մեջ, եթե կա մեկը կամ մի շրջապատ, որը քեզ հաճելի չէ, այդ դեպքում ինչ կարող ես արագ կողմնորոշվելու դեպքում ինչ կարող ես անել։ Նունե ջան, կհեռանաս կամ կմնաս, կշարունակես դիմանալ այդ տանջանքին։ Ես հզոր տղա եմ, ասեմ, չեմ գլուխը զգովում, եթե վատ էներգիա ալնում, ինքը պետք է փախնի, որտեւ իմ աուրան
Ազեցի վա ու շատ ուժեղա։ Այդ բոլորն էլ գիտեն, որտեղ որ ես, որտեղ որ փախրում են, ուրեմն դրանք իմ համար վատ երևույթներ են, չեն դիմանում իմ էներգիային։ Որտեղ ես բարույթում եմ ամբողջովին ու ճշմարտության վրա եմ ամեն մի քայլը։ Ես ինձ չի որ ձև եմ անում կամ կապիկություն եմ անում, այսպես ասած, ես որ նկարում եմ, այդ բոլորն են զգում, որ ես մարդը իսկապես աստվածատուրա կամ մեջնա, որտեղ այդ այտենց չանես զորեղ չիննում քո էներգետիկ աշխատանքը։ Հա, պրոֆեսիոնալ ես, կնկարես, բայց այդ էներգետիկ հասկացողություն կա, այդ պահող մի շատ զորավոր կապ կա, որ այդ անբացատրելի է, այդ մենակ այդ արտիստների մոտ է այդ շատ շեշտվում։ Մանավանդ նկարը եթե քեզ չի պահում, ցուցահանդես ոնց ես նայում, նա անցնում ես, որը որ ձգես կանգնացրեց, արդեն անկախ քեզնից դու այդ էներգիան ինքը քեզ պահում ա, ուրեմն արժեքավոր մի էներգիա կա, որը որ անտեսանելի ա, ես այդ հաշվի եմ առնում, ու իմ էներգիան միշտ դրական ա, ու եթե օրինակ կան նաև նախած մարդիկ երևի, որ կուզենան ինչ-որ մի վատ բան ասեն, կսենք այդ նկարի պրոցեսում, բայց չեն կարողանում։ Իսկ եթե ասեն, ինչ որ ձևով կանրադառնա դա քեզ վրա։ Ուղղակի կողքից ես մի անգամ գնացել էի նկարիչների կաֆեի մոտ, պատահական էս Լոս Վելիս վրա նկարում էի, այդպես նկարիչները հավաքվանվա, ու մեջներից երևի մի հատ նախանձոտ մարդ կար երևի նկարիչ, ինչ որ անգլերեն մի բան ասեց, բայց ես գացի այդ կողքիների ռեակցիան, դե ես անգլերեն լավ չէի իմանում, հիմա էլ լավ չգիտեմ, բայց ռեակցիայից զգացի, որ չընդունեցին էլի, ինքը տգեղ մի երևույթ էլի երևի։ Դե այտենց մարդիկ կան, որոնք ցենք շատ անդաստիրակ, ես մեկ-մեկ ասում եմ, հերիք չի անդաստիրակ ես, նաև գրեհիկ, գոնե գրեհիկ մի էլի, անդաստիրակ հասկացան։ Զուսպ եղի։ Զուսպ եղի, կան, ու հիմնականում հայերի մեջ է այդ կրկվում, օտարները այդ կողմից շատ կուլտուրայի մեջ են, հարգանքով են վերին աստիճանի արվեստի հանդեպ, մեր հայերը մի քիչ պարապ ժամանակվա խաղալիքի աշխատանք են համարում նկարչությունը։ Այս ամեն գեղանկարիչ ընկերոջը չեմ համարձակի, մանավանդ եթերում այդ հարցը տալ, բայց ինչու մի քիչ անհանդուրժող են գեղանկարիչները իրար նկատմամբ, ինչու է դա այդպես։ Շատ դժվարությամբ են ասում, ասենք, այսինչը լավն է, այո, լավ գործ է։ Ես մի օր հարց տվեցի, արա ասի, ինչի՞ ես նկարիչները ինձ չեն սիրում։ Չէ, զարմանում եմ, որտեղ ես ոչ մեկին վատ չեմ կամենում, ընդհակառակը միշտ բոլորին էլ ուզում եմ, որ ուրախանամ, որ նկարում են, ինչ-որ մի տեղ չեղած բան էլ ուզում եմ, ոգևորեմ։ Խելացի մի բան ասեց, ասես գիտես ինչ է, որ դու կայացած նկարիչ ես, իրանք չէ, դրա համար իրանք միշտ նախանձում են քեզ։ Եվ որ կայանում է մարդը ինքն իր ներսում, թե կայանում է ընդունելությունից դիմացինների։ Ոչ, կայանում է ինքն իր ներսում ու այո, այդ իր աշխատանքով է ինքը համոզում։ Իմիջայլոց, եթե առիթ նեղավ, ես չեմ համաչի, կպատմեմ այդ ամեն ինչը, ես որ նոր են սովետական Սիբիրի գաղութներից եկա Հայաստան ու սկսում էի նոր նկարչությամբ զբաղվել, որտեղ ավարտած ինստիտուտ, ավարտած գրագետ նկարիչ էի, վերջին հաշվով գաղութի շարք այսօր թանգարաններում ա, Նունեջան, բայց ես տեսա, որ մեզ հայ նկարիչները ինձ չեն ընդունում, իրենց ինձ ձևի չեն ընդունում, որ յանի քո ձևի մեջ ինչ-որ նկարիչի ձև չի էլի, այտենց, բայց աշխատանքներս թանգարանի մակարդակի գործեր եմ, ռիսունկներ եմ ներկայացրել, գծանկարներ եմ ներկայացրել, ու գիտես ցավ ինչումներ, որ համ այն մաստը չէր ընդունում, համ նկարիչները չէի ընդունում, բայց ես երկուսի մեջ էլ կայի, մինչև օրս էլ կամ, ասածս այն ա, որ կյանքի այդ դաժան տասնամյակների մեջ բոլորն էլ տեղ են գան, ով ով ա, ինչ անում, ինչ ա ուզում անի, ուրա հաս է, ես ընդամենը։ Ես իմ ապրած կյանքով, Նունե ջան, ես չեմ ոչ թե ինձ գովում եմ, բայց մեկ-մեկ ռեալ նայում եմ, որ այսօրվա իմ ապրած կյանքով ես ինձ բարոյական չափով մարդ եմ զգում, առաջինը, ծնողս, մերս ա, մորաքուրս ա, հիմա նայում եմ, ես ողջունում եմ իրանց, ուրախացնում եմ առաջի հերթին, երկրորդ հերթին այդ ամբողջ
ծանրաբեռնված վիճակի մեջ փորձում եմ, որ ինձ առաջարկած ցուցահանդեսներին մասնակցեմ, էվոն էվոն լինի այսպես ասած։ Դա ուրեմն հասավ պահը, որ ես կարող եմ նաև հեռուստադիտողներին ներկայացնել մի գեղեցիկ առիթ նոյեմբերի 22-ին Սան Պեդրո քաղաքում, եւ սա առաջին ցուցահանդեսը չէ, որին մասնակցում է մեր շատ սիրելի Էվոն, հենց քաղաքապետարանի շենքում, այնտեղի սրահում International ցուցահանդես է այս անգամ տեղի ունենալու նոյեմբերի 22-ին, հիշեք այս օրը, եւ հայ գեղանկարիչներից ներկայանում է նաեւ Էվոն, մի գեղանկարիչ, որը շատ հետաքրքիր եւ շատ այսպես բուրըն ձևով ընդունվում է օտար արտի սիրահարների կողմից, նրանք շատ սիրում են Էվոյի ռիթմիկ ստեղծագործությունները, բնության հետ նրա կապը, մարդուն բնության մեջ տեղադրելու, այդ ֆիգուրները բնության մեջ տեղադրելու նրա այսպես շեշտերը, որոնք շատ հետաքրքիր են իր կտավներում։ Դուք դեռ կհասցնեք այդ կտավները այս երեկո տեսնել, սիրելի բարեկամներ, եւ մի փոքր դադարից հետո կվերադառնանք շարունակելու համար մեր զրույցը ու նաեւ տեսանյութ ցուցադրելու ձեզ համար այս երեկո։ Եվ կարծում եմ ինձ հետ միասին դուք էլ այն հաճելի զգացումը կունենաք, երբ զրուցում է անկեղծ մարդը, երբ խոսում է պարզ, իրեն համար ոչ մի այսպես ստեղծված նախադասություններ, ինչ-որ չափված ձևած բարերով չի խոսում, այլ խոսում է այն, ինչ իր հոգու մեջ կա, և դա շատ գեղեցիկ է, գեղեցիկ է այն պահը, երբ մարդը չի խաղում, գեղեցիկ է այն պահը, երբ մարդը անկեղծորեն ստեղծագործում է, բայց երբ նա խաղ է դնում այդ ամենի մեջ, արդեն դա ստեղծագործություն չէ։ Էվոն պարս, հասարակ, հիանալի երևանցի մի տղա է, որ եկել է այսօր բարևին հյուր, որի համար ես շատ ու շատ ուրախ եմ, մնացեք մեզ հետ։ Ուրախ նորություն մեքենա ցանկացող մեր հայրենակիցների համար։ Դուք ապրում եք Լա Կրասենթա, Լա Կանյադա կամ Թահանգայի շրջանում, այժմ կարող եք այցելել Քարզնայն Վանվանի նորաբաց երկրորդ կենտրոն Օնիկ Մեհրաբյանի ղեկավարությամբ 33-43 Ֆութիլ և Նյու Յորք փողոցների խաչմերուկում։ Քարզնայն Վանվան 323-222-2400։ Եթե ուզում եք լավագույն ավտոմեքենա ձեռք բերել, կանգ առեք Քարզնայն Վանվանում Օնիկ Մեհրաբյանի ղեկավարությամբ։ PA Oriental Rugs գորգերի վաճառակենտրոնը հայտարարում է տարվա ամենամեծ ձեռքերը։ Տարբեր դիզայնի եւ ոճի, տարբեր երկրների արտադրության լավագույն գորգեր 20 եւ ավելի տոկոս ձեռքերով միայն այս տարեվերջի համար։ Կատարում ենք նաեւ հատուկ եղանակով գորգերի լվացում։ Համեցեք, հարյուրավոր գորգերից ընտրեք ձեր ճաշակին համապատասխանը այս բացառիկ արժեքներով։ Ոչինչ այնպես գեղեցիկ չի դարձնում բնակարանն ու կահույքը, որքան ճիշտ ընտրված գորգերը։ 1256 South Glendale Avenue, Glendale, TA Oriental Rugs. Մասնակցեք Հայաստան համահայկական հիմնադրամի հեռուստամարաթոնին։ Գոհաբանության օրը նոյեմբերի 27-ին առավոտյան ժամը 8-ից Լոս Անջելեսի 18-րդ հեռուստալիքով։ 7Q Spa. Վիճակագրությունը ցույց է տալիս, որ հիվանդությունների մեծ մասը սկսվում է աղիքներից։ Ձեր առողջությունը ձեր ձեռքում է։ 7Q Spa Medical Center-ը հիմա արդեն Գլենդելում առաջարկում է ստամոքսաղիքային համակարգի մաքրում։ Full detox, ամբողջությամբ մաքրելով ձեր հաստաղիկը մինչև 5 ֆիթ երկարությամբ։ Սա սովորական քլոնիկ չէ, սա colon hydrotherapy է։ Մաքուր պահեք ձեր աղիքները և եղեք առողջ։ 7Q Spa. 7Q Spa Medical Center-ը ամբողջ սեպտեմբեր ամսվա համար առաջարկում է բացառիկ զեղչեր։ Հաստաղիկի մինչև 5 ֆիթ ամբողջական մաքրում, full detox, ընդամենը $80. Շտապեք օգտվել այս առիթից և ապահովեք ձեր ժամադրությունը զանգահարելով 818-55-33-777։ Երջանկության հիմքը քաջ առողջությունն է։ Այս նշանաբանով են առաջնորդվում բժիշկ Նուբարջանոյանի գլխավորած All for Health, Health for All առողջապահական կենտրոնում։ Ձեր առողջապահության պլանավորումը և ապահովումը մեր գերագույն նպատակն է։ Մենք բացառիկ հնարավորություն ենք տալիս բոլորին, նույնիսկ ապահովագրություն չունեցողներին։ Մեզ մոտ առաջնահերթ է մանկաբուժությունը։ Երեխաները մեր ապագան են, իսկ նրանց առողջությունը մեր ամենամեծ հարստությունն է։ 7 մասնաճյուղ Գլենդելում և Բրբենքում։ Մի հապաղեք, զանգահարեք ժամադրության համար։
Future Auto. Սոնաֆե Adult Daycare, Թահանգա քաղաքի կենտրոնում, բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում։ Սոնաֆե տարեցների ցերեկային խնամքի տուն, ընտրյալ անձնակազմ, անհատական վերաբերմունք, առողջ սնունդ, ապահով միջավայր։ Երջանիկ երկարակեցություն, սա է բժիշկ Նուբարջանոյանի նշանաբանը։ Սոնաֆեն կնպաստի տարեցների մեջ առկա ձիրքերի և հիրազների բացահայտմանը և իրագործմանը։ Քննարկումներ, երկու պահ, լիարժեք ծրագիր։ Սոնաֆե տարեցների տուն, առողջապահական խնդիրների լիակատար բավարարում, բժշկի, բուժքույրերի և այլ մասնագետների միջոցով։ Վայելեք բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում, շարունակեք զգալ կյանքի բերկրանքը ձեր հասակակիցների հետ միասին։ Suzy's Design, 25 տարվա փորձառությամբ կահույքի միակ վաճառակենտրոնը, որտեղ կա մեծ ընտրություն և բարձր ճաշակ։ Խանութում ցուցադրված կահույքը այժմ վաճառվում է առավել զեղչով։ Suzy's Design-ում է միայն, որ կառաջարկվեն հրաշալի գաղափարներ նորահարսերի համար։ Ուշադրություն, բարեկամներ, բոլոր ապրանքները վաճառվում են ջախջախիչ զեղչերով։ Միայն Suzy's Design-ում դուք կստանաք արագ և սքանչելի սպասարկում։ Միակը, որտեղ կարող եք վերանորոգել ձեր տան կահույքը և առավել գեղեցկացնել այն։ Suzy's Design. Բախտը վերջին երկու ցուցահանդեսների առումով չի բերել, որովհետև 13 թվականի անհատական ցուցահանդեսի Նևոյի ես չկարողացա ներկա լինել խիստ հարգելի պատճառով Հայաստան մեկնելու, այս տարի կրկնվում է նույնը նոյեմբերի 22-ին, դա հենց իմ համերգիորն է օպերային դահլիճում, եւ ես եմ քննություն հանձնում, դու ես այդ օրը քննություն հանձնում, թող տերը մեզ հետ լինի տարբեր անկյուններում մոլորակի, բայց ես գիտեմ, տեսնում եմ, լսում եմ այն արձագանքները, որոնք հասնում են ինձ, եւ շատ ուրախ եմ դրա համար։ Առաջին հերթին ես գիտեմ, որ մարդիկ շատ դրական ու բարի էներգիա են ստանում Էվոյից, որտեղ այս գեղանկարչությունը ամբողջությամբ բարություն է, վարկյանի տակ մարդու սրտում թրթրացող բարության արդյունք աշխատանքներ են, որոնք շատ գրավում են մարդկանց։ Երկրորդը մի գեղանկարիչ, որ արդեն շատ բարձր գնահատականների արժանանում Միացյալ Նահանգների տարբեր քաղաքական հասարակական գործիչների կողմից, որոնք 13 թվականին նրա անհատական ցուցահանդեսին ներկա էին Սան Պեդրո քաղաքի քաղաքապետարանի շենքում, նույն շենքում կայացած ցուցահանդեսում, և մրցանակների արժանացրին նրան, և նաև Սան Պեդրո քաղաքի արտ ջաջի պաշտոն տվեցին նրան, այսպես շատ սիմվոլիկ մի մրցանակ է սա, և ամենահետաքրքիրն ու գեղեցիկը այն է, որ Էվոն չի փոխվում դրանից հետո, այ դրա համար եմ իրեն շատ սիրում, այս բաժնում էլ դա խոստովան եմ սիրելի հեռուստադիտողներ, որտև նրա համար դա չէ արժեքը, այլ այն, որ նա դեռ կարողանում է ստեղծագործել, որ նրա վրցինը դեռ իր ձեռքում է, այդ թրիչքը կա հոգևոր, որը նրան տալիս է ստեղծագործելու հնարավորություն։ Ահա այն անհատը, որին այս երեկո հանդիպելու մենք առիթ ունենք։ Էվո, 13-ի անհատական ցուցահանդեսը գոհացրեց քեզ։ Նունե ջան, ես այդ 13-ին կոնկրետ ներկայացեցի Սան Պեդրո քաղաքը, այդ ամբողջ Սան Պեդրո, ինչով ես ճանաչեցի այդ քաղաքը, մոտ 25 աշխատանքով, ու շատ հավանեցին մարդիկ, որտեղ իրանց տեղայքն է, իրանք հա, տենց սիրեցին, դաժե փողոցային անցորդները դրսից նայում են, որ դուրս ես գալի, տեսնում ինձ ողջունում են, որ սիրել են, ընդունել են, երեք էական են, որ դու ճշմարտության կողմնակիցն եմ ես, եթե սիրվելի կա, ուրեմն սիրվելի կա, եթե չէ, ուրեմն չէ, բարձ խոսք կա, չէ, սիրեցի կամ չսիրեցի, կարծում եմ, որ ստացված ցուցահանդեսը, բայց միշտ նկարիչի մոտ կա մի ձգտում, այլ կերպ ինքը կկանգնի երևի, որ թող ես նկարներն էլ գնան, որ ես նորը սկսեմ, նորը սկսեմ, քանի կարողանում եմ նորը սկսեմ, որտև մարդկային կյանքը իմ մեծ ընկերների, որ նայում եմ, այսօր չկան, ինչ-որ չափով սահմանափակա ու կուզենաս այդ ժամանակի մեջ շատ լավ բաներ թողնես մարդկությանը, ես ընդամենը, իսկ կցենք պատվոգրերը, կցենք այդ կարգի պետական մրցանակները, ես ուրախանում եմ, որ այդ կարգի բաներ գնահատում ես, բայց ձգտումս չի միշտ եղե, որ ես ինչ-որ պատվոգրի արժանանամ, կամ թանգարանում ցուցադրվելու արժանանամ, կամ
կոնգրեսմենների պալատից, պատվոգի ստանամ սենատորների պալատից, իմ ձգտում է չեղը, ինչ որ եղելա, ես բացարձակապես ստացվելա, այ օրինակ այսօրվա հաղորդումն էլ, ես ինչ որ չեմ սարկում, եթե ազնիվ արդար ձևով չես հասնում դրան, ամոթել է էլի, որ դու գաս մարդխապես, այսպես ասել։ Հիմա ես ծուցահանդեսը, ինձ այդ ծուցահանդեսի կազմակերպիչները խնդրեցին, ասին Էվո ջան, լայֆ նկարի էլի, կոնսուլն ա Սաուդա Ամերիկայի ինչ, ես այդ չմերժեցի, ասի լայֆ նկարի, բարդ աշխատանք ա, 50 րոպեն պետք ա աշխատանք անես, որը որ ինչ որ արդարացնի իր արվեստի լևելով, բայց ես կարծում եմ, որ գերազանց կատարեմ այդ աշխատանքը, այդ լայֆ համերգի ժամանակ, հետո պատիվել ա, որ Հայաստան ես ներկայացնում, ասենք տարբեր արտիստների մոտ քեզ թույլ են տալի ինդիվիդուալ աշխատես, կարծում եմ, որ մեր ժողովուրդը պետք ա, մեկ-մեկ որ ցուցահանդեսներին օտարների ասում են հայ նկարիչ բան, ասում եմ ես մեր հայերը բախի չէ գովում, այ մարդ, ես օտարները ես կան Հայաստան եմ ներկայացնում, ես կան հայերին, դե հայերին միշտ պատկերացնում են խեղճ ազգ կամ եսի միջ ազգ, հետո որ արվեստ ես ներկայացնում, ասում են այդ հայելով է, որ մենք իր արվեստով զարմանանք, տենց իրանց մոտ այդ կոնտրաստ մոմենտը կա, հետո տեսնում ենք չէ, այդ հայը իրոք պրոֆեսիոնալ է այն մակարդակի, որ իրանք պարտավոր են հավանեն, որտեղ եթե ճշմարտության վրա է խոսքը, այնա 30-ը իշկանա հեղինակները ցուցադրվելու են, եթե ես չտարբերվեմ, չի կարա դες բան չլինի։ Այո։ Արդեն չես գլուխս գովում եմ Նունես ջան, բայց իրավիքի մեջ եմ, որտեղ դաժը չեմ գովում, համեստ եմ խոսում։ Շատ ուրախ եմ։ Եվ կարծեմ առաջին անգամ է, որ դու մի քիչ ավելի հանգիստ խոսում ես քո։ Բայց ասեմ, այդ ամեն ինչը, ամեն ինչը թող մարդիկ էլ իմանան, որ հեշտ չի գալիս, այդ ամեն ինչը իմ յուրաքանչյուր աշխատանք անելուց ես աշխատանքի վերջում ճշում եմ ստանում, վատանում եմ, 5-6 ժամ չեմ կարողանում ճշումս հետ բերեմ, այդ լարումներից, այսպես ասած, ռուսերեն խոսք ասում է, տրուդավոյ մարդ եմ էլի, ինձ չի որ մեկ երկու գիծ քաշեցի ասեցի, ես կտավ աշխատելուց ամեն կտավի մեջ փորձում եմ ֆրագմենտների մեջ մի 5-6 հատ կտավ անեմ, որտեղ ափսոսում եմ թազա կտավ ձգած, սաղ տեղավորում եմ մի հատ շատ խտացված մի 3-4 հատ նկարա դուրս գալի, եթե ֆրագմենտերով վերցնեն, հետո print տպողները որ կանեն մի նկարից 4-5 հատ նկար դուրս կանեն, այսպես ասած այդ լարումներն ա, որ հետո էժան չի նստում իմ առողջության վրա, բայց ես համաձայնվում եմ, որտեվ յուրաքանչյուր բարձր ճնշումների աշխատանք, բարձր որակի աշխատանք նաև պահանջում ա բարձր նվիրվածություն, այո։ Եվ լարում, մեր ստեղծագործական խումբը որոշեց այս երեկո մի հատվածով, մի բաժնով, միայն փոքրիկ 3 րոպեանոց անդրադառնալ 13 թվականի անհատական ցուցահանդեսին Էվոյի, որը տեղի ունեցավ Սան Պեդրո քաղաքի քաղաքապետարանի շենքում, եւ հիշեցնել, որ նոյեմբերի 22-ին այս տարվա 2014 թվականի տեղի կունենա International ցուցահանդես, որտեղ այս անգամ հրավիրված է Էվոն մասնակցելու այդ տարբեր ազգերի նկարիչների շարքում, նաեւ իր աշխատանքներով ներկայացնելու իր աշխատանքները, եւ տեսնենք, թե 14 թվի արդյունքում ինչ ոգևորություն կառաջանա, եւ շատ ցանկալի է մեր ներկայությունը այնտեղ, սիրելի հեռուստադիտողներ, որովհետեւ եթե մենք գնանք այնտեղ, դա կարծես մենք միասին ենք, Էվոյի հետ միասին ենք այնտեղ, իսկ դա արվեստագետի համար շատ կարևոր փաստ է։ Եկեք դիտենք այդ տեսանյութը, որից հետո մենք կունենանք մի փոքր դադար, եւ մեզ կմիանա ձեր շատ սիրելի դերասաններից մեկը, Արթուր Իսրայելյանը, որը հիմա աշխատում է Էվոյի հետ, եւ շատ, կարծում եմ, շատ արդյունքում լավ գործեր պիտի ծնվեն, որովհետեւ մենք Արթուրի հետ նախքան Էվոյին առաջարկել այս ծրագիրը, մենք միասին խորհրդակցում էինք այդ մասին, երկար խոսեցինք Էվոյի մասին, եւ ես հասկացա, որ Արթուրը հատկապես այն անհատներից մեկն է, որը շատ լավ է հասկանում, թե Էվոն ինչ արժեք է մեզ համար, եւ թե ինչպես կարելի առաջնորդվել ու աշխատանք տանել Էվոյի համար, Էվո գեղանկարչի համար։ Եկեք դիտենք այս նյութը, վերադառնանք եւ շարունակենք մեր զրույցը, այս անգամ արդեն նաեւ Արթուր Իսրայելյանի հետ։
evening. I'm Maya Brister. I'm a president of the Croatian Cultural Center. Welcome. And I'm very happy to see you in such a beautiful number. And tonight we're going to witness an event and a beautiful exhibit done by Evo Zatikian, Evrika. And this is his third show at the center. We had two before. They were very, very successful. Some of you were present. Now, I would like to say a warm greetings to the gentlemen from our diplomacy. There's somewhere here, our Consul of Republic of Croatia, Marian Oreshnik. We are also honored to have our Armenian Consul, Suren Vartinian. I'm sorry, I apologize. He was kind enough to reply last minute to my invite, and I'm very happy that he could come and be today as a part of this. Now, also, there is one more gentleman who is working very hard on a project which is called Art Without the Boundaries. It was our first featured artist from Armenia representing your country, your culture. It's a gentleman, Fernando Lascano Dan. He is a former diplomat of Bolivia. Thank you. And also one more gentleman who works very hard from the team of Croatian Center. It's my Vice President, Frane Jerković. He is somewhere here. Thank you. So tonight we're going to honor Evo on this beautiful event for his efforts painting San Pedro. This is the first time ever done at the center. So we're going to honor him by three recognitions, federal state, and the gentlemen, they will explain what it is. And I will have a Scott Gray from Visitors Bureau to explain what does this mean for Evo and for Armenia. Thank you. Të virduji se në kohan bit u këdecirin s'kodorit Ima ses mi këndë linem Në katë sarër një më hajre një Orë të gënëmen kësë u gënu o të arape Sarër një pëgjit qëndëri All for Health. Առողջապահական կենտրոնի մանկաբուժական մասնաճյուղը այժմ գործում է նոր հասցեով։ Բժիշկ մանկաբուժ Գագիկ Խոլյանին այցելելու համար նախապես զանգահարեք։ Մեզ համար կարևոր է ոչ միայն ձեր երեխաների առողջությունը, այլ նաև ժպիտը։ Ուրախ նորություն մեքենա ցանկացող մեր հայրենակիցների համար։ Դուք ապրում եք Լակրասենթա, Լականյադա կամ Թահանգայի շրջանում, այժմ կարող եք այցելել Cars-ն այն անվանի նորաբաց երկրորդ կենտրոն Օնիկ Մեհրաբյանի ղեկավարությամբ 33-43 Foothill եւ New York փողոցների խաչմերուկում։ Cars-ն այն անվանի 323-222-2400։ Եթե ուզում եք լավագույն ավտոմեքենա ձեռք բերել, կանգ առեք Cars-ն այն անվանում Օնիկ Մեհրաբյանի ղեկավարությամբ։ TA Oriental Rugs գորգերի վաճառակենտրոնը հայտարարում է տարվա ամենամեծ ձեռքերը։ Տարբեր դիզայնի եւ ոճի, տարբեր երկրների արտադրության լավագույն գորգեր 20 եւ ավելի տոկոս ձեռքերով միայն այս տարեվերջի համար։ Կատարում ենք նաեւ հատուկ եղանակով գորգերի լվացում։ Համեցեք, հարյուրավոր գորգերից ընտրեք ձեր ճաշակին համապատասխանը այս բացառիկ արժեքներով։ Ոչինչ այնպես գեղեցիկ չի դարձնում բնակարանն ու կահույքը, որքան ճիշտ ընտրված գորգերը։ 1256 South Glendale Avenue, Glendale, TA Oriental Rugs. Մաս
Մասնակցեք Հայաստան համահայկական հիմնադրամի հերոստամարաթոնին։ Գոհաբանության օրը նոյեմբերի 27-ին առավոտյան ժամը 8-ից Լոս Անջելեսի 18-րդ հերոստալիքով։ 7Q Spa Վիճակագրությունը ցույց է տալիս, որ հիվանդությունների մեծ մասը սկսվում է աղիքներից։ Ձեր առողջությունը ձեր ձեռքում է։ 7Q Spa Medical Center-ը հիմա արդեն Գլենդելում առաջարկում է ստամոքսաղիքային համակարգի մաքրում։ Full Detox, ամբողջությամբ մաքրելով ձեր հաստաղիկը մինչև 5 ֆիթ երկարությամբ։ Սա սովորական քոլոնիկ չէ, սա colon hydrotherapy է։ Մաքուր պահեք ձեր աղիքները և եղեք առողջ։ 7Q Spa 7Q Spa Medical Center-ը ամբողջ սեպտեմբեր ամսվա համար առաջարկում է բացառիկ զեղչեր։ Հաստաղիքի մինչև 5 ֆիթ ամբողջական մաքրում, Full Detox, ընդամենը $80. Շտապեք օգտվել այս առիթից և ապահովեք ձեր ժամադրությունը զանգահարելով 818-55-33-777։ Elegant Body Shop. Վաղուց հայտնի է, որ ձեր ավտոմեքենան այստեղ հմուտ վարպետների շնորհիվ ստանում է Elegant տեսք։ Գառնիկ Վարդանյանի տնորինությամբ գործող Elegant Body Shop-ի նշանաբանն է աշխատանքի բարձր որակ, արագ սպասարկում, մատչելի գներ, բարեհամբույր վերաբերմունք։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է անվճար ավտոմեքենա, առաջարկում է ձեր մեքենայի յուղը փոխել այստեղ։ Բաց է լուսաբացից մինչև ուշ-գիշեր։ Ձեր բարեկամությունը այս հաստատության հետ նշանակում է վայելել ապահով, գեղեցիկ ու շքեղ ավտոմեքենա։ Հեռախոս 818-409-1902 Elegant Body Shop Այս գովազդի նպատակն է տան կամ բիզնեսի վերանորոգման, հատակագծերի փոփոխության, տան կամ գեսթհաուսի ավելացման և ռիմոդելինգի դեպքում օգնել ձեզ։ Ամենակարճ ժամկետում մենք քաղաքապետարանից կստանանք բոլոր իրավունքները, պերմիտները, կկարգավորենք ձեր թույլ տված շինարարական խախտումները օրենքի սահմաններում։ Միաժամանակ կկատարենք վերանորոգման և կառուցման աշխատանքները բարձր որակով։ Դիմեք մեզ և այս բոլորը կարվի ձեզ համար հեշտ ու մատչելի։ Յուրաքանչյուր համագործակցություն նաև արդարացման կամ բացատրության, լավ առումով բացատրության կարիք ունի և ես վստահ եմ, որ Արթուր Իսրայելյանը այս ժամանակահատվածում այս համագործակցության մեջ ինչ-որ արժեք տեսնում է և շատ պիտի խնդրեմ, որպեսի Արթուրը, որը շատ հետաքրքիր կերպար է, մտածող կերպար է, արդեն իր տեսակով, մի փոքր արդարացնի այս համագործակցությունը, Էվո գեղանկարչի և արտիստի Արթուր Իսրայելյանի միջև։ Խնդրեմ Արթուր, ողջույն։ Սկսեմ նրանից, որ Էվոն առաջի հերթին իմ ընկերոջս հայրն է, հետո երկրորդ հերթին ինքը իմ ընկերն է, իսկ ամենաառաջի հերթին Էվոն հայ ազգի ներկայացուցիչ է, որը որ ահավոր տաղանդավոր մարդ է։ Եվ ես ոչ թե որպես հայ մարդ եմ իր անգովում, այլ ասում եմ այն կարծիքը, որը որ ես լսում եմ փողոցներում օտար ազգի ներկայացուցիչներից, որովհետև բոլորը գիտեն, որ Էվոն փողոցում նկարող մեկն է, ինքը չի կարողանում նստել սենյակում, ինչ-որ բանել, հորինել իր համար, ինքը նկարում է այն, ինչ-որ որ տեսնում է, այսինքն կյանքը։ Եվ քանի որ մենք միասին ինչ-որ մի գործ ենք սկսել և շարունակում ենք, ես շատ երախտապարտ եմ իրան, որ ինքը ինձ մի օր առաջարկեց, ասեց Արթուր, ասեց, արի իրար հետ ինչ-որ բաներ անենք, ասեցի, Էվ ջան, աչքիս վրա, մեծ սիրով, և սկսել ենք ես մի քանի ամիսը, ես իրար հետ մասնակցում եմ փողոցի իր աշխատանքին, նկարահանում եմ, ֆոտո եմ անում, այսինքն իր աշխատանքը և ստացվում է միատ սենց ընթացքը աշխատանքը։ Ընթացքը, երբ որ դու ունես դատարկ կտավ ու նախասեմ, որ ինքը ահավոր արագ է աշխատում։
մեկ ժամ 30 րոպե, մեկ ժամ 45 րոպե, նա շատ մեծ չափի կտավ ինքը սենց վերջնական տակեևոն գրումը։ Եվ փողոցում մարդիկ, որոնք որ անցնում են, տենց մեկը չկա առաջի հերթին, որ անտարբեր անցնի, որի նկարի կողքով, եւ մի անգամ նույնիսկ միտեղ Հոնոլուլու փողոցի վրա տենց Էվոն կատակում էր, շատ աշխուժ էր փողոցը, եւ այնտեղ մարդիկ անցնելուց տենց գալիս էին, կանգնում էին, նայում էին, հետո ֆորում էին, Էվոյին ասում էին։ Ու նստած էինք, էլի ինչ-որ տենց պահեր, մեկ Էվոն սենց անում։ Ես գլուխ թափտվողները նորից եկան։ Այդ մարդը եկավ, սենց կանգնեց, beautiful, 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 չեմ ասում։ Գլուխով թափտվեց, գնաց։ Ես ֆոտո եմ վերցնում, սկսած իր դատարկ կտավից, որ նոր սկսում է, միջև վերջ։ Ու միան շատ հետարքիր պրոցես է, ուրեմն մնում քեզ հիշատակ ու որպես փաստ, որպես դոկումենտ, թե ինչ տեսակի է այդ ամեն ինչը աչքդ տեսնում, էլի։ Որոնցից մի քանիսը այսօր բերել ես։ Որոնցից մի քանիսը մենք կուզենանք այսօր ցույց տանք, ու դրանցից մեկը ուրեմն շատ հետարքիր ծիծաղալու մի բան ստացվեց։ Էվոն ուրեմն ստեղ գլենդելում Բրանդ փողոցի վրա նկարում էր։ Հոլիվուդ Սենթեր կա այնտեղ, սենց քարփինջով շենք է բարձր սիրուն, դրա դիմացի մայթից նկար է նկարում։ Այս դիմացի մասը իրա սենց դատարկ էր, էլի։ Սենց դատարկ էր, Էվոն ասում է, լսի, ասում է, սենց մի տեսակ չեմ հասկանում, ստեղից հա մի հատ մեկը անցնի, իրան կենթանի մեկնա, պետք ինքը չի կարա հորինի, մեկը անցնի, մի հատ կինը անցնելու, ֆիգուրա եմ ուզում, սենց, մեկ էլ մի հատ կարմիր գույնի մեքենան, ու նեջան, սենց եկավ ու կանգնեց մայթի մոտ, մի մարդ էր նստած մեջը, ինչ որ մեկին ման էր գալի մայթի վրա, սենց տեսա, որ ոչ մեկ չկա, դրեց, որ հեռանա տեղից, ես ու Էվոն գոռացինք, որ հենա կանգնի այդտեղ, չէ գնա, սենց մարդն էլ զարմացավ, սենց քարացավ, կանգնեց, դուրս եկավ, եկավ, որ տենա ինչ ա կատարվում։ Եկել տեսա իր մեքենան, արդեն կա։ Ասեց, ինչ ա եղել, ու սենց ասեց, վայ, ես ինչ սիրուն, սենց մի բան ասեց, ես էլ եմ նկարիչ, Էվոն ասեց, քո մեքենան եմ նկարում, ինչ սիրուն ա, ինչ սիրուն ա, Էվոն ասեց, լավ, հլ գնա, դու էլ կանգնի մեքենայի այդ մոտ, ես հա քեզ էլ նկարեմ հետը։ Արավ կանգնացրեց այն անորից տեսնում ենք այս մարդուն, իրան էլ նկարեց հետո, մի հատ էլ ուրիշ աղջիկ էր իր մամայի հետ կանգնած մայթին, այդ աղջիկան էլ կանգնացրեց այն մի կողքը նկարեց, դարավ մի հատ գեղեցիկ նկար, որ, չգիտեմ, այդ խումբ էր հավաքվել մարդկանց, փողոցում շոու էին նայում, և ինչն էր հետարքիր, մի բան էլ, անկեղծ մարդիկ են արտասահմանցիները, հարցնում էի, օրինակ, դու ձեր դուրը գալիս, հա նկարը սիրեցիք, հա ասում եմ շատ լավն է, ինչքան փող կտայր, որ սա օրինակ վերցնեիր։ Գիտեք ինչ, իրանք այն իսկական փողն էին ասում, որը որ այդ նկարը իսկականից արժե։ Որը որ համապատասխանում է իր ինքնարժեքին, արտասահմանցում ասնա խոսքը։ Հիմա, քանի որ Էվոն հայ ներկայացուցիչ է, քանի որ Էվոն այդ փոխհասկացությունը շատ չի սիրում, այդ մասին չի ուզում շատ խոսա։ Այո։ Եթե կարելի է ցուցադրենք նաև այլ տարբերակ։ Ունենք ուրիշ տարբերակ, շատ շատ հետաքրքիր է այդ պրոցեսը, ես հավանում եմ, ասես ասում, ուշքս գնում է դրա համար։ Շատ հետաքրքիր բան ես մտածելի դեպ, Արտուր, շատ։ Նայեք, տեսեք ինչ է կատարվում, սա Պասադենայում ենք, իրանց մոլի այդ մեջտեղի մասն է, ու առաջին վերցնահարվածներն։ Այո, ես 10 րոպե մեկ ֆոտո եմ անում, ու սա 10 րոպե մեկ է տեղի ունենում նկարի հետ, հասկանում ես, ասես մեկ էլ հիմա կտեսնես, որ մի ժամ ու կեսվա մեջ նկարը ավարտվում է, ասես։ Ինչ սիրուն է, ի՞նչ է սա, մի հատ հլ տես։ Շատ, շատ լավ գյուտ է սա։ Հլ տես ի՞նչ է կատարվում, ի՞նչ։ Սա քանանում է կտա աչքի առջև։ Թերապիա է մարդ ապրում, ես անկեղծ եմ ասում, Էվոյի նկարները նրանք հրաշք են, ուղակի հրաշք են, մարդիկ շարժվում են, իրա բոլոր ֆիգուրաները շարժման մեջ են, եւ մեքենան, եւ ծառերը կարծես շարժվում են տերևները, այդ կենթանությունը կա կտավի վրա։ Նույն, դա իրականությունն է։ Իսկապես այդպես է։ Եվ դա Աստծո տված մի շնորհք է, որը որ ունի Էվոն։ Ես կուզենամ, որ Էվոյին մեր հայ ժողովուրդը ուղակի գնահատի որպես մի հատ լավ ադամանդի այդ Պարքեր մեզ համար։ Հա, էլի, հասկանում ես, դա այնքան կարևոր մի բան է, նա մանավանդ այն հարցի շուրջ, որը որ Շինովիչի, բնովի է։ Ինչ որ ասում են, այո, խելքը
Արդուժան ոչինչ, մի վերևը գնահատվում ես, կարծում եմ, համ էլ անպայման չի գնահատվես, իսկ թվում է, որ դու քո հոգու մեջ դու պետք է իմանաս դու ով ես, արդյոք դու անում ես այն ինչ որ էականն այն ինչ որ դու կուզենայիր, եթե դու հոգեպես արդեն հավատում ես դրան ու անում ես, արդեն գնահատում ես. Դե Էվո ջան, դու պետքա դա առաջինը որպես մարդ հասկանաս, որ կարողանաս դա անես, իսկ դու քանի որ հասկանում ես, ուրեմն իսկականից շատ լավ մարդ ես, դու շատ շնորհակալ եմ, արժանի հայ զավակ ես, ես չգիտեմ, քեզ չեմ գովերքում հիմա, ուղղակի դա իրականություն է, ես քեզ շատ սիրում հարգում եմ եւ քո հետ աշխատելին միայն էսթետիկական ես մի հատ հաճույք եմ ստանում, չես պատկերացնում։ Ես ցանկացա մի օր գալ եւ տեսնել այդ ընթացքը։ Հրավիրում ենք ձեզ, չես պատկերացնում։ Մի օր հրավիրի եմ, ես եկա բոլորս ու կանեմ, եւ այդ 1-2 ժամվա ընթացքում տեսնեմ, թե ինչպես է ստեղծում գտավ։ Իսկապես շատ հետաքրքիր է։ Եվ դա կարելի է ուրիշ, այսինքն դա արդեն այդպես է կատարվում։ Հիմա 22-ին պետք է լայվ այդ կոնսուլին նկարեմ։ Ամսի 20-ի օրը ցուցահանդեսը իրան հատուկ խնդրեցին, որ աղջիկը, որը որ խոսած Մայա էր նանունը, ինքը խորվատ է, ստեղ ինքը էլի էմիգրանտ է փաստորեն, եւ ինքը վերցրել այդ Սան Պեդրոյի ամբողջ այդ շրջանում իր վրա մի հատ մեծ բեր, որ ինքը պրոմոտ անում, առաջատանում նկարիչներին, արտասահմանցի նկարիչներին, ոնց որ ստեղ որոնք որ էմիգրանտ են, ինքը այդ մարդկանց ոնց որ պրոմոտ անում, եւ ինքը խնդրեց Էվոյին ամսի 8-ին մի պարսիկ նկարչուհու ցուցահանդես էր էլի նույն Սան Պեդրոյում, մենք այնտեղ ներկա էինք, ինքը եկավ Էվոյին խնդրեց, ասեց դու երկու հատ նկար պետք է այդ ցուցահանդեսի օրը նկարես, Պերուի ուրեմն դեսպանն է եւ այնտեղ մի ուրիշ էլի կարևոր տենց մի մարդ կա, ընդ որում դեսպանը համ էլ նվագում է եւ երգում է, ինքը պրոֆեսիոնալ երաժիշտ է, եւ տենց խնդրանք եղավ Էվոյին, Էվոն ասեց աչքիս վրա մի ձեռքի հարվածով, այսինքն ես չեմ կարծում, որ յուրաքանչյուր գեղանկարչի այս առաջարկը կարող են անել հետ ցուցահանդեսի ժամանակ, այսինքն Էվոն այնքան աստվածատուր է այդ առումը, որ նրանք կհամարցակեին նրան դիմել, որտեղ վստահ եմ այդ 30 գեղանկարիչներից հենց միայն Էվոն կարող է դա անել հենց տեղում այդ պահին, երբ ցուցահանդես է, երբ մարդիկ եկել են դիտում, բայց ինքը աշխատում են ֆանտաստիկ արագությամբ։ Ինչ-ի՞նչ այդ կենթանի նկարելը այդ ընթացքում մի քիչ դժվար բան է, ինչ իմաստով, որ վերջինաշով պրոֆեսիոնալներ են, օտարազգի բոլորն էլ նկարիչներ են, մի քիչ լարված վիճակ կա, բայց իմ համար լարվելը որն է, ես եմ, ես իմ ձևն ունեմ, ես իմ տեսակն եմ, իմ զգացողությունն ունեմ, չեմ կաշկանդվում ու կարծում եմ, որ շատ լավ է շոուն կստացվի։ Մի քանի ժամ կարող ես պարբերաբար աշխատել Էվո այդպես փողոցում, մոռանալ թե դու որտեղ ես։ Նունե ջան, ես մի ժամանակ շատ կանգնած, միշտ կանգնած եմ նկարում, քանի որ լարվածությունս կենտրոնանալիս է կանգնելու մեջ եմ տեսնում, նստած իմը չի։ Ժամանակա եղել, որ 48 ժամ կանգնած նկարել եմ ու չեմ էլ զգացել 48 ժամ ոնց անցա։ Քաղցել չես զգացել։ Կոֆե, միայն դառը կոֆե եւ սիգարետ եւ մնացած բաները, այտենց չարաս բան։ Հա, չարաս չէ, ես ուտելու հետ այդքան լավ չեմ։ Մի խոսքով, այդ լարվածությունը ինքը տալիս է մի, այդ ճգնաժամ լարումները տալիս է մի լավ որակ աշխատանքի մեջ։ Հեշտ բան չեմ սիրում, սիրում եմ շատ լարված աշխատել, իսկ նկարելու մեջ ես չեմ կարծում, որ իմ յուրաքանչյուր նկարը կարելի է գցենք չնկարել, շարունակել, բայց ինչքան է շարունակես, ինքը անվերջանալի է, միշտ մի շարժ կա, բայց պետք է լինի մի կարևոր կոմպոզիցիոն, կենտրոն հասկացողություն, որ դիտողը այդ քաոսը տենա, այդ երևույթը տենա, այդ օրվա այդ վիճակը տենա, եթե այդ ստացվավ, արդեն կարելի է կանգնել, քանի որ մեկը ոնց էլ անես, ձեռը արդեն պրոֆեսիոնալ է սիրունը, դե մտածելու բան չկա։ Շատ բարի, ես պետք է հաղորդման ավարտին կրկին անգամ հրավիրեմ մեր հեռուստադիտողներին նոյեմբերի 22-ին Սան Պեդրո քաղաքում կայանալիք այս ինտերնեշնալ կամ միջազգային ցուցահանդեսին, որտեղ 30 տարբեր ազգի գեղանկարիչների մեջ նաև ներկայանում է հայ գեղանկարիչ Էվոն, որի աշխատանքները
որը բեղուն ստեղծագործող է, այսինքն ամենօրյա աշխատանքի արդյունքում ստեղծվում են տասնյակ հարյուրավոր աշխատանքներ, որոնք որոնցից մի քանիսը միայն այդ երեկո այդ օրը կներկայացվեն, դուք էլ եք հրավիրված միայն ժամը, երբ ասացի երեկո ժամը 6:30, ասեմ, որ 7:05-ան, շատ հասկանալի է, Սան Պեդրոյի Սիթի Հոլն 7-րդ սթրիթի վրա գտնվում, եթե ցանկացողները Google-ը անեն, շատ հեշտ է գտնել։ Այո, դժվար չէ։ Բացի դրանից մեկ վարկյանով կուզենայի լրացուցիչ մի բան ասեի, որ նաև այդտեղ ներկա է լինելու մեր հայ նկարիչ Մարհակը, Մարտիկ Հակոբյանը։ Այո։ Նա շատ իր ոնց որ ասած փայը ունի, ասած ներդնման այս ամեն ինչի մեջ, ինչ որ մենք անում ենք, ինքը շատ շատ հավանում է, սիրում է Էվոյին, գժվում է Էվոյի համար և շատ ամուր պատի պես կանգնած է, նա էլ է իր գործերը ցուցադրելու, նենց որ բոլորին հրավիրում եմ, եկեք կստանաք բավականին հաճույք, կշփվեք արվեստի հետ, Եվ այդ հրաշալի քաղաքում կլինեք, դա էլ է շատ գեղեցիկ քաղաքա և հրավիրում եմ բոլորիդ, ամսի 22-ին ժամը 6:30։ Շատ բարի բարեկամներ, ես ձեր անունից ուզում եմ հաջողություն մաղթել մեր գեղանկարչին, հայ գեղանկարչին, որը շատ հետաքրքիր ինքնահաստատմամբ աշխատում է Միացյալ Նահանգներում, տարբեր քաղաքներում, հենց մեր քաղաքում, մեր կողքին աշխատում է, Բայց տեսնում եք, նույնիսկ ես չեմ պատկերացրել, որ կարող է իր կողքին լինել և ինչպես Արտուրի աչքն է դա որսացել, տեսնել այն ընթացքը աշխատանքի, որը հետո տպավորվում է քո մեջ հավերժ։ Ես ցանկանում եմ մեծ հաջողություն ներող, ինչ եմ էլ կասկացում, որ այդ օրը նա իր միայն այդ արագ աշխատանքի շնորհիվ, որը նա պետք է իրականացնի այդ օրը, շատ մեծ ընդունելության կարժանանա, ես դրանում չեմ կասկացում, և ես ուզում եմ հավատալ, որ Էվոն շատ ավելի լուրջ հաջողությունների է դեր հասնելու, որովհետև ես գիտեմ, թե ինչ հնարավորություններ ունի այս գեղանկարիչը և դուք էլ այս ամենում կհամոզվեք ապագայում։ Շնորհակալություն։ PA Oriental Rugs գորգերի վաճառակենտրոնը հայտարարում է տարվա ամենամեծ ձեռքերը։ Տարբեր դիզայնի և ոճի, տարբեր երկրների արտադրության լավագույն գորգեր 20% ձեռքերով միայն այս տարեվերջի համար։ Կատարում ենք նաև հատուկ եղանակով գորգերի լվացում։ Համեցեք, հարյուրավոր գորգերից ընտրեք ձեր ճաշակին համապատասխանը այս բացառիկ արժեքներով։ Ոչինչ այնպես գեղեցիկ չի դարձնում բնակարանն ու կահույքը, որքան ճիշտ ընտրված գորգերը։ 1256 South Glendale Avenue, Glendale, TA Oriental Rugs. All for Health. Առողջապահական կենտրոնի մանկաբուժական մասնաճյուղը այժմ գործում է նոր հասցեով։ Բժիշկ մանկաբուժ Գագիկ Խոլյանին այցելելու համար նախապես զանգահարեք։ Մեզ համար կարևոր է ոչ միայն ձեր երեխաների առողջությունը, այլ նաև ժպիտը։